İnce pagras anelu bok nakarayı, ince amare. Ege de öyle sizde. Haskana harca, et harca et kabazin ka ases en işor oyentin kuma namar ilke çabay. Esor oyentin, et oruşun adetka, oruşman etka bas, işor kenarma harca et kabaz. Et harca et oru tut harca asın, biraz peşkan harca et oru bette kenar de. Ve bok nakarayı, onu bari kamki, et derse vurma, oru bette zırgısı rüzeto. Kenan, kenar din etse nasıl? Ay bana var ki asma ne bir akarzı ki destek inşka, es bana es destek. Ni kato bekleran hiç hangi istare ki sahne inşa. Gerçün, duke destek var sıra açın bu, iş var kan, kadar verdi. Es kan has kanan onu destek var sıra açın, bu iş bana bir yer. Sağol, es kısmı doğru rahatsızdı. Konkret, konkret araç harbutsun, varo koklatara, tut hazarı şarkı. İnce anlara olur. Mütazin kiladet kopuyun. Baysun benak karakadar hanselik barcazını. Men çekin ince anlayın. Kanalara şirin Չէ որ վարորդները դորով դուրս գալու ծեմի ծեզի ծեզի մը ճարտարտի վարորդը եկավ ծայր ու իշքան փոքրի ծառուն կարելի հաշվել չէ դիկտորը կապ չունի հաշվեք որ վարորդը երեխա կպա է վարորդը իր դիշակի չէ դիկ մուծ է մարդա գախտի ես գա ողտու եք ու ցելի մենտանի կսառնի մեր տան ստեղ քաղաք է կամ երկիրը որ կապրի քաղաքը լավն է փակի մեր ծառուն Մենք Գյումրեցի ենք, թասիբ ունենք, մեր Գյումրին կպահենք ու չպետք է մուծենք։ Ես մարդը ստեղ շոչի չի տանը, ես մարդը չի մուծի։ Ես այն մարդկանց հետ ովքեր ասում են, մենք չենք մուծելու։ Հա, որովհետև չենք մուծի։ Ես միան արդյունք մարդկանցին գործ անենք, Ես չեմ
Մեկի վիճակի չեք մուծել։ Ես ուրեմն կոնկրետ ասեմ։ Ես եմ ու Երոպես։ Ես ընդհանրապես ես ինքը բանում եի ձեզ ասելու, բայց ես մտնորոգում շարունակել խոսակցությունը։ Եվ ընդհանրապես մերժում են իրաց երկրի Հայաստան, Հայաստանի Հանրապետությունը, որևէ տեսքով, որևէ հարկ ճարելու իրա գործունեության համար ստացած եկամունքներ հարկ ճարել։ Դրեք հարաբերության նախարարին ես եկուցելու իրավությունը։ Որոշում եմ քաղաքական պետք կարելի ես հասկանում եմ ձեզ տնտեսականություն, ես հարցի տեխնիկական տնտեսականությունը չի հետաքրքրում։ Չի կնարկում, դուք պիտի կամելու ծանրություն ունեի, դուք ասաք ձեր ծանրությանը։ Ծառայ, ես իմ առաքելությունն այսօր այստեղ զախողված եմ համար։ Չէ, չէ, բարոյական եմ ընդունելության համար։ Ես ինչ որ ասեցի, գրել եմ իզ մոտ, խոստանում եմ ներկայացնել իմ նախարարին։ Դուք նորմես հարց տվեցիք, թե ինչու չեմ ցանկանում ձեր պայծառ Հայաստանին, այսպես ասած։ Շատ պայծառ, բարբարար է։ Որ ինչ որ մի կոնկրետ գումար փոխանցեց ձեր աշխարհի կողմից, ճիշտ է։ Ես պատասխանում ձեր հարցին։ Քանի գնում է այստեղ գնաճը գնալով արդեն չգիտեմ ուր է հասնում։ Այդ ավել գները գազի գնի սարագներ բարձրացում են։ Թե տնտեսական, թե սերնդի խանութների արդյունքների թանկացումը, լույսի թանկացումը, ամեն ինչը, այդ մենք կարող ենք իջորդիք մեր երեխաների բերանից կտրելով փակել, եկեք այդ համարեք որպես ուզում, մենք դեռ իմիջարի չենք։ Գյուրի երկրաշարժը տեսեք, փոքր մանուկի պես դեռ ուզում, որ ոգի կարդի։ Դուք ռեկորդակիշ Գյուրի Վարդանյանի հանած ռեկորդակիշ ծառայությունը դնում եք այդ փոքր մանուկ, կարելի ասել երեխայի ուզում, մենք իմիջարի չենք։ Բարոյ բավարարեցիք ձեր բարոյ Ուղղակի պատճառները ներկայացրեցինք։ Ինչի համար չէ։ Որը մենք կարևորանք ուզենային բոլոր օրենքները ամբողջ հայաստանի նշանակությունը ծրումին է դեսերը։ Ամենաշատը ուրիշ է սա։